Հայց առաջին քրիստոնյա երկիր։ Եվ այսպես դուք դիտում եք ժամի հատուկ թողարկումը, եւ այսօր մենք զրուցելու ենք մեր փորձագետների հետ Պապի այցի մասին, եւ իմ հյուրերն են հանրային խորհրդի պատմական ազգային արժեքների ենթահանձնաժողովի նախագահ արվեստագետ Ժասմին Ասարյանը, քաղաքագետ Ալեն Ղևոնդյանը, կրոնագետ փիլիսոփա Վարդան Խաչատրյանը եւ աստվածաբան Փիար խորհրդատու Հայկ Կիրակոսյանը։ Բարև ձեզ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Եվ առաջի հարցը. Եվ առաջ ինչպես դիտարկել Պապի այցը։ Որն է Պապի այցի հիմնական նպատակը։ Սա կրոնական կամ քրիստոնեության նկատմամբ որոշակի նոր հետաքրքրությունն է, սա երկու եկեղեցիների համատեղ պայմանավորվածության արդյունք է, սա քաղաքական այց է, սա տարածաշրջանային այց է, թե միջազգային, ձեր ընկալմամբ, Տիկին Ասարյան։ Իմ կարծիքով երկուսը միասին, եւ քաղաքական, եւ կրոնական, որովհետեւ չմոռանանք, որ Վատիկանը ինքը համարվում է քաղաքպետություն, եւ Հռոմի Պապը հանդիսանում է նաեւ աշխարհիկ առաջնորդը Վատիկանի։ Ես իրար հետ կապում։ Համեցեկալ եմ։ Կարծում եմ, որ ինքը մի քանի բաղադրիչներ ունի, ես կկարևորեմ քաղաքական բաղադրիչը, հաշվի առնելով մի շարք հանգամանքներ, կապված նաև ցեղասպանության, Պապի մտածումների եւ նախորդ տարվանից սկսած նմանօրինակ հրապարակային շփումների արդյունավետ բաղադրիչի հետ եւ Պապի կերպարի հետ առհասարակ, որովհետեւ դա էական դրական արդարացունի Հայաստանի եւ միջազգային նրա ճանաչելիության եւ ընկալման առումով։ Վարդան, ինքնին համոզմամբ այստեղ մեկ այլ խնդիր կա, թե ինչ զանգվածի վրա վերահսկողություն ունի անձը, որի մասին մենք խոսում ենք։ Դա աշխարհի ամենախոշոր զանգվածներից մեկն է, 1 միլիարդից ավելի մարդ, եւ այստեղ ոչ քաղաքական կրոնականի սահմանափակման շրջանակ չի կարող լինել։ Հիշեցնեմ ուղղակի Այաթոլլա Խոմեյնու խոսքը, որ նա ասում էր, որ իսլամում ոչինչ քաղաքականությունից դուրս չկա։ Շատ դիպուկ էր, Հայկ։ Ես կարծում եմ, առավել հստակ պետք է հենց իր Պապի սահմանումը գործածենք, ով բնութագրեց ուխտագնացություն բառով իր այցը, որը կարող է դիտվել եւ կրոնական, եւ քաղաքական, եւ մշակութային, անգամ փորձեր եղան տնտեսական բաղադրիչ կապելու Պապի այցի հետ, թե դա տնտեսական առումով ինչ դիվիդենդներ է բերում, որը կարծում եմ այդքան էլ տեղին չէ։ Ամեն դեպքում սա ուխտագնացություն է, որը նոր սկիզբ է ընդհանրապես Հայաստանի կամ քրիստոնեական աշխարհի համար։ Ես ճիշտ եմ հասկանում, որ որոշակի առումով Պապը լեգալացրեց, օրինականացրեց կամ վերադարձրեց Հայաստանի կարգավիճակը որպես սրբավայր երկիր։ Այն իմաստով, որ հենց ասելով ուխտագնացություն երկիր, որը սրբավայր է, եւ նաեւ երկիր, որը առաջինն է քրիստոնեություն ընդունել։ Ձեր կարծիքով դա ճշգրիտ եւ դիպուկ բնութագրումն էր այն կարգավիճակի, որ Հայաստանը գուցե ուներ, բայց վաղուց մոռացված էր, եկեք հակառակողությամբ գնանք։ Իհարկե ճշգրիտ բնութագրում է, եւ դրա համար նվազագույնը երկու, այսպես ցանրակշիռ պատճառներ կան, մեկը որպես մարդկության փրկության հանգրվան, խորհրդանիշը հայկական լեռնաշխարհը Արարատ լեռով, եւ երկրորդը որպես առաջին քրիստոնյա պետություն, որը ի դեպ կարող էր հարցականի տակ առնել ընդհանրապես աշխարհի քրիստոնյա լինել չլինելու հարցը, եթե Հայաստանը քրիստոնեությունը չընդունի ժամանակին պետական կրոն։ Դրա համար կարևորությունը պետք է չթերագնահատել։ Ես այստեղ մի քիչ այլ ակցենտացիա շեշտադրում ցանկանում եմ անել։ Իմ համար հավանաբար ավելի կարևոր է այն հանգամանքը, որ Հռոմի Պապը պարբերաբար շեշտում է հայ ժողովրդի դերակատարությունը մերձավոր արևելյան տարածաշրջանում։ Այսինքն այսօր աշխարհի ամենաանհանգիստ, ամենավտանգավոր, ամենապայծյունային հրդեհի մեջ գտնվող այդ տարածքում սա մեզ հիշեցնում է այն կարևորագույն հանգամանքը, որ հայ ժողովուրդը դա Սոսկ Կովկասյան ժողովուրդ չէ, ինչպեսին մենք պատմական որոշ պատճառներով մեզ համարում ենք։ Այո, մենք միշտ կաղապարված մենք ընկալում ենք խորհրդանության սահմանը, մեզ դարձել է փաստորեն այդպեսի, այո, մենք հարավային Կովկասի, այն ժամանակ անդր Կովկասի, փաստորեն այսօր տեղի ունենում վերաշեշտադրում, փոփոխություն դրա, մենք պետք է դա ողջունենք, որովհետև աշխարհով մեկ տարածված ցանցային ժողովուրդ ենք, որպես այդպեսին ունեցող բոլոր տեղերում համարյա ներկայացություն, եւ ներկայիս որոշ տեղերում նաեւ այսպես ասած որակական ներկայացում, որակական որոշ տեղերում ուղակի էս պատերազմների եւ կրակի մեջ ներքաշված զանգված տեղի ունեն փաստորեն նույն գենոցիդները, նույն էթնիկական զտումները, որոնց պատասխանատուն այսօր ներկայացնում են քրիստոնեից գլխավոր հոգեվոր կերպարին, դա Հռոմի Պապն է անկախ որևէ բանից, եւ նա կարիք ունի հայկական հնարավորությունների վրա խարսխելու իր քաղաքական ընթացքը այս հարցում, կարևորագույն քրիստոնեության համար ճակատագրական հարցում։
Շնորհակալ եմ։ Ես մի փոքր այսպես հերվից կամենի մաստով, որ երբ որ նոր պապը դարձավ պապ, այսինքն Վատիկանի ղեկավար ընտրվեց, Վատիկանում իրավիճակը եւ ընկալումները շատ բարդ են եւ հետեւողականորեն տանելով հայոց արդարության, պատմական ճշմարտության մի շարք ուղենիշներ եւ պաշտպանելով փաստացիորեն փոքր ազգի բարդ տարածաշրջանում գտնվող պատմական դատը, նաեւ արդարության ընդհանուր կոչով ինքը հանդես եկավ եւ ազնվության ընդհանուր կոչով։ Չէ՞ որ մեր դատը, այսպես հայկական հարցը ցեղասպանության խնդիրը միշտ քաղաքականացվել է եւ հենց նկատ այդ նկատառումներով հաճախ չի ընդունվել։ Ու մակրազերծման, այսպես արդարության ազնվության կոչով նա անընդհատ խոսում է դրա մասին, որ աշխարհը եւ մարդիկ եւ գերդերությունները պետք է հիշեն եւ այդ ճանապարհով մակրագործվեն եւ ուխտագնացություն այն իմաստով ես ենթադրում եմ, որքանով որ ընկալում եմ, որ պետք է լինենք ազնիվ արածի վերաբերյալ եւ այդ մասին խոսենք, որ գոնե առնվազն հետագայում դա չկրկնվի եւ խնդիրը այն է, որ նա մարտական եւ լարվածության տարածող չի, նա հակառակը բարեկամության եւ ձեռքսեղմումների քարոզի չի հանդես գալիս եւ նաեւ իր սիմվոլիկ երբարի ներքո կարծում եմ այդպես։ Պիկին Ասրյան։ Հռոմի պապը իր այցով ես գտնում եմ, որ դա նախ ինքը համամարտկային էություն ունի ըստ իս, եւ չեմ կասկածում, եւ նա հանդես է գալիս այն դերով, որ կարծես թե հայոց ազգի, Հայաստանի վրա ինչ որ լույս կար, որը որ կարծես անհետացել է եւ ինքը նորից ուզում է այդ լույսը սփռել Հայաստանի վրա որպես առաջին քրիստոնեական երկրի եւ դա ի տես աշխարհի, ի տես ամբողջ մարդկության։ Հասկանալի է, լրատվական գլխավոր միջազգային գլխագրերը, որոնք որ վերաբերում էին հատկապես Հռոմի Պապի այցին, երեք երեկոյանից սկսեցին տարածել հետեւյալը, որ Պապը շեղվեց նախնական տեքստից եւ ասաց ցեղասպանություն։ Բառը սովորաբար Վատիկանը միշտ տալիս է Պապի ելույթները նախորդ լրագրողներին, որտեղ որ այս անգամ էլ գրված էր մեծ եղերն արտահայտությունը, իդեպ մի քանի պարբերականներ նույնիսկ չէին հասցրել Պապի ելույթին սպասել եւ միանգամից նույնիսկ վերնագրեր են դրել, որ այս անգամ Երևանում Պապը չասաց ցեղասպանություն, միջդեռ Պապը խախտեց նախապես ծրագրված ելույթի տեքստը եւ մեծ եղերնի փոխարեն ասաց ցեղասպանություն։ Հիմա հարցը մեր փորձագետներին հետեւյալն է. Ինչու էր պետք Վատիկանին երկրորդ անգամ ասել ցեղասպանություն բառը։ Նախ փորձենք ֆիքսել այսպես, որ հասկանալի է, որ Պապի բոլոր այցերը, բոլոր երկրներ որոշակի, այսպես ասած, ինֆորմացիոն անակնկալներ պարունակում են։ Եվ այս եւ հասկանալի է, որ PR ստրատեգները դա պլանավորել էին գուցե վաղուց, գուցե եւ չէին պլանավորել, դա, այսպես ասած, Վատիկանի ներքին գործն է։ Բայց այնուամենայնիվ, ինչու էր պետք, որ երկրորդ անգամ արդեն Հայաստանում Պապը ասեց ցեղասպանություն բառը, մի բառ եւ արտահայտություն, որը Փալյուն նա ասել էր 1 տարի առաջ, 100-երորդ տարելիցի դարձել գլխավոր գլխագիրը։ Ինչու երկրորդ անգամ։ Հետևաբար պետք է փաստել, որ ոչ թե շեղվեց տեքստից, այլ շտկեց տեքստը, ամրագրելով իր հայտարարությունը նախորդ տարիներին կամ նախորդ տարվա ընթացքում, եւ դա էր ուղիղ ճանապարհը, այսինքն եթե նախկինում Վատիկանում նման հայտարարությամբ էր հանդես եկել Պապը, ապա կրկնակի տեղին է նման բառ կամ խոսք օգտագործել հենց Հայաստանում։ Եվ իհարկե սա մեսիջ հաղորդագրություն է հարևան մեր երկրներին, հատկապես Թուրքիային, չքաղաքականացնենք, բայց այնուամենայնիվ մենք տեսանք Գերմանիայի իրադարձությունները, մենք տեսանք, հիմա տեսնում ենք ցեղասպանության թեմայի ակտուալացումը, եւ սա այսպես մի նոտա է, որը ամրագրում է եվրոպական երկրների բռնած ուղին, ամեն դեպքում Պապի հովանու ներքո, այդպես ասեմ։ Թողնային իմ գոհեգաները, իմ կարծիքով այստեղ մենք որոշ դեպքերում կարգը ձիերից առաջ ենք դնում եւ հիշենք, որ Հռոմի Պապը դա այդ արտահայտությունը մեծ եղերն արտաբերել է Սուրբ Պետրոսի տաճարում եւ Հռոմի Պապը ցեղասպանությունն է արտաբերել։ Այո, ցեղասպանությունը մեծ եղերն արտաբերել է այնտեղ եւ դա ըստ էության ուրիշ խնդիր չի թողնում, բայց այսպես ասենք, այստեղ չէ, այստեղ խնդիրը ցույց տվեք ասել։ Խնդիրը հետեւյալն է, որովհետեւ նույն խնդիրը մենք բախվում ենք ամերիկյան վարչակազմի հետ, երբ որ Օբամայի վարչակազմն ասում է մարդը մեծ եղերն ավելին, ինչու՞ շնորհակալ չեք, որ այդ մեծ եղերն արտահայտությունը դրվում է որպես
դիպուկ բնութագրում հայոց ցեղասպանության ինչպես հոլոկոստը, բայց խնդիրը հետևյալն է, որ եղերնը պետական հանցագործություն չէ, ցեղասպանությունն է հանցագործությունը։ Այդտեղ սպասում են ավարտին, այստեղ չմոռանաք, որ հռոմ պապը ինքն ներկայացնում է եվրոպական եւ ոչ միայն եվրոպական քաղաքական էլիտաների ընդհանրական կարծիքը, հավաքական, այսինքն երբ որ նա այն ժամանակ ասել է ցեղասպանություն եւ մեծ եղերնը շոշափել է, որպես այդպեսին դա նշանակում է, որ դրանից հետո պետք է ընթանային ինչ-որ պրոցեսներ, որոնք արդեն կանխավ պայմանավորված էին։ Եվ այդ Գերմանիայում ընդունել է ընթացքը մեծ եղերն դրանից հետո գենոցիդի հայերի գենոցիդի ճանաչման ընթացքը կտրուկ անվիճելի ու եթե հիմա նա ասել է, այդ նշանակում է, որ այդ պատկերացումը արդեն գոյություն ունի, այդ վերաշեշտադրումը փոխվել է, այսինքն այսօր պարզ պատկերացնենք, որ Եվրոպայում հակաքրիստոնեական ընթացքը, որը տեսանելի էր, կասեցված է, կանգ է առնում արդեն։ Արդեն Անգլիայի պրեմիեր մինիստրը հայտարարում է, որ Անգլիայի արտաքին քաղաքականությունը պաշտպանելու է քրիստոնեից արժեքներից, չլսված բան Անգլիայի համար։ Հավատացնում եմ ձեզ։ Եվ դա նույն շփումը։ Եվ դա պետք չի այդպես իմ կարծիքով կարգը առաջ դնել Հռոմի Պապի արտահայտությունը, արդեն ձևավորված որոշակի կարծիքին ա չի կարող վրիպել։ Հավատացնում եմ ձեզ, ճառը, որը նա ասում է, եթե ինչ-որ բան փոխում է, այդ տասնյակ ֆիլտրներով անցած երևույթ է։ Այնտեղ չեն կարող լինել ինչ-որ պատահականություններ։ Հավատացնում եմ ձեզ, ինչ-որ միկրոֆոնն անջատած չլինի խոսան, ինչպես ասենք տարբեր երկրներում կարող ալնի, այդպեսի բան գոյություն չունի։ Այսինքն դա այդ մարդկանց իրականում որոշում կայացնողների բազմության կողմնորոշման դրսևորումն է։ Ալեն, որոշակիորեն համաձայն լինելով Վարդանի որոշ դիտարկումների հետ, մի տարանջատում մեծ եղերնը քաղաքական հավանաբար ուղղակի որակում պատմական իրադարձությունից բխող հասկացությունը գենոցիդը իրավական։ Դա հստակ տարանջատել է։ Պապի մտածումները ուղենիշային են, այսինքն մեսիջային են մի ահրելի մեծ համայնքի համար, որտեղ միգուցե հասունացել էր թեման, վաղուց էր հասունացել, եւ Պապը այն լուրջ կայծներ, որպիսի որը ծնեց մեծ, այսպես չակերտավոր հրավառություն, եւ եվրոպական երկրները հավանաբար այդ հրավառությունից կօգտվեն, այսպես մակրազերծվելու, մակրագործվելու ցեղասպանության հետ կապված, այդ թվում դրա ենթատեքստային քաղաքական շարժարիտների շահերի կիրառման տեսանկյունից Թուրքիայի հետ իրենց հարաբերություններում ակնհայտ է, մեծ քաղաքականության մեջ փոքր երկրների պատմական դատերը օգտագործվում են։ Պապի մոտ իրավիճակը լիովին այլ է, որովհետև դա ավելի շատ հոգևոր հարթությունում արդարության, այսպես հաղթանակի տեսանկյունից է դիտարկվում, եւ այստեղ խնդիրը նաեւ այն տիրույթում է, որ Պապը կոչ է անում, որպիսի ընդունվեն մեղքերը նաեւ այն գերտերությունների, որոնք տեսել կամ չեն խոչընդոտել կամ ինչ որ առումով միգուցե ուղենշել են հիմնական մեղավորին։ Հիշենք Բունդեստագի վերջի բանաձևը, այնուամենայնիվ դրա փիլիսոփայության ոգու եւ տարի մեջ էր։ Ես կարծում եմ, որ եվրոպական քաղաքականությունը բարեփոխումների կամ փոփոխությունների լուրջ շեմից սկսել է արդեն պրոգրեսիվ աճ ունենալ եւ այդտեղ նոր հետաքրքիր զարգացումներ կունենան, եւ Պապը կարծես առաջին այսպես լույս բերողն էր այդ առումով։ Տիկին Ասրյան, ինձ համար ընդհանրապես անընդունելի է այն երևույթը, որ եթե որևէ պետություն պետականորեն ճանաչում է ցեղասպանությունը եւ հայտարարում է ցեղասպանություն, դրանից հետո մենք նորից նստած սպասում ենք, թե հաջորդ միջոցառմանը կամ հաջորդ հանդիպմանը ինչի գասի, թե չի ասի, կարող է եւ չասել։ Եթե նա պաշտոնապես հայտարարված է, ուրեմն ընդունել են։ Եվ մենք պետք է շեշտը դնենք դրա վրա եւ աշխատենք դրա վրա։ Այսինքն մեր դիվանագիտական քայլերով մենք ձեռնարկենք այնպիսի միջոցներ, որպեսզի դա գործի արդեն։ Դուք դա ասում եք ինչ կոնտեքստում։ Նկատի ունեմ հարցը հետեւյալն էր, որ որքանո ինչու համար Պապը երկրորդ անգամ, այսպես ասած, շեշտեց ցեղասպանությունը Հայաստանում։ Նա կարող է շեշտել, բայց սպասել, որ կշեշտի թե ոչ, ես ոչ ոք չէր սպասում, ուղղակի դա, այսպես ասած, տեղի ունեցավ։ Թերթերը եւ ընդհանրապես Արտասամանյան թերթերը նմանապես այդպես գրում են։ Սպաս ակնկալիքներ ձևավորում։ Այո, այո, իսկ ինչու՞ համար նրանք։ Միջեր մեր համար դա նորմալ է, որովհետեւ արդեն հնչել է պաշտոնական պատասխան։ Այո, արդեն հնչել է։ Այս առաջին քրիստոնյա երկիր։
Մենք շարունակում ենք մեր քննարկումը, որը նվիրված է Հռոմի Պապ Ֆրանցիսկոս առաջինի այցին Հայաստան։ Եվ այսպես, ես հասկանում եմ, որ հարցը ավելի շատ վերաբերում է Վարդանին եւ Հայկին, ասացեք, խնդրեմ, հայտնի է, որ Վատիկանի եւ Էջմիածնի միջև կան կրոնագիտական, աստվածաբանական տարաձայնություններ Քաղկեդոնի ժողովից հետո։ Արդյոք փորձ կարվի այս այցի ընթացքում որևէ կերպ դիրքորոշումները մոտեցնել կամ մեղմել։ Դե այնուամենայնիվ ասեմ իմ կարծիքը, թույլ տվեք, որովհետեւ իմ կարծիքով այս այցի ընթացքում Հռոմի Պապի ուղերձը հետևյալն է, որ ժամանակն է մի կողմ դնել այդ տարբերությունները, որովհետև այսօր խոսքը գնում է քրիստոնեությունը պահպանելու և քրիստոնյաներին պաշտպանելու մասին։ Հետևաբար սա ավելի, այսպես ասած, միասնության կոչ է։ Արդյոք տպավորությունը ճիշտ է, գուցե ես սխալ եմ, համեցեք բարդ։ Իմ խորին համոզմամբ չի կարող այդպիսի ձուլում լինել, մերձեցում կարող է լինել, բայց այդ դիրքերում ձուլում չի կարող լինել, որովհետև ես սա ասում եմ որպես մասնագետ, որը փորձարկել է այդ ամենը տարբեր աստվածաբանների, տարբեր դպրոցների ներկայացուցիչների արտասահմանյան մեր տարաձայնությունները խորն են եւ հիմնովին։ Ոչ, մեր աստվածաբանական կրեդոն հավատի ավելի բարձր է, քան Քրիստոսի երկբնության տարբերակը, որովհետեւ այնտեղ ելք մինչև հիմա մարդկությունը չի կարողանում գտնել։ Մեր հայրերը զգալիորեն ավելի բարձր են եղել, դա պետք է խոստովանել։ Ես դա ասում եմ ոչ միայն ես նորից եմ կրկնում, դա բազմաթիվ անձանց ու ծանոթացրել եմ, ովքեր անձամբ հայրենը սովորել են, նստել են, կարդացել են, իրենք եկել են եզրահանգմանը, որ իսկապես աշխարհի մարդկությունը կկարողանար խուսափել այդ հակասությունների բսկտող, ծվատող ամբողջ ընթացքից, եթե ճանաչեր, որ այո, երկու երկրություններ են, բայց մեկ աստվածամարդո բնության մեջ, որպեսի մարդը չունենա գայթակղությունը, որ ինքը կարող է բաժանել Աստծուն, որտեղ նա վարվեց որպես մարդ, որտեղ նա վարվեց որպես Աստված, եւ սկսեց այս այսի ընթացքում դուք չեք կախտեսում, որ մոտեցումները ես գտնում եմ, որ դա հնարավոր է միայն այն դեպքում, երբ որ կանցնեն Հայոց առաքելական եկեղեցու այդ բարձրագույն աստվածաբանության մակարդակը, ներ արդեն սկսվելա նարեկացիով, որը ասենք տիեզերական որպես վարդապետ կուրսեր պետքա դասավանդվեն, ոչ թե առանձին թեմաներ բոլոր հաստատություններում կաթոլիկ, դա վերջին հաշվով կարող է բերել նրան, որ այդ անկալումը լինի այնպեսի, ինչպեսին սովորական մնացած աստվածաբանների վրա է այդ ազդեցությունը եղել, եւ մենք ունենանք ասենք ինչ որ ընդհանուր հայտարարի, բայց այս համակարգի, այս սխեմայի պայմաններում որպեսզի գոնե խուսափի քրիստոնեությունը ներքին այս պարակտիչ հակասություններից, այդ անհասկանալի ճշնամանքից, միմյանց հանդեպ պատմության ընթացքում եղած արյունալին էջերից եւ այլնից։ Համեցեք հայք, այնուամենայնիվ բացառենք վարչապետական դոգմատիկ թեմատիկայով այս օրերի ընթացքում քննարկումները կամ եզրերի որոնումները, ավելին այս այցը նման բնույթ ու նման նպատակներ ակնհայտորեն չի հետապնդում, բայց այլ է խնդիրը, որ չնայած նշված իրոք մեծ տարբերություններին, մենք նման տարբերությունները անգամ կարող ենք տեսնել քրիստոնեության, քրիստոնեական Սուրբ Գրքում, հին եւ նոր կտակարանների միջև, բայց ինչպես ասում են, ցանկություն լինի։ Այդ ցանկությունը իրար կողք դրել է երկու գրքերի, որոնց մեջ կան շատ լուրջ հակասություններ եւ այդ դրանով հանդերձ դարձել է մի գիրք, քրիստոնեության Սուրբ Գիրքը։ Հիմա երբ որ քրիստոնեությունը լուրջ համաշխարհային մարտահրավերներ ունի, ճիշտ ժամանակն է, որ նման մի հնարքի շնորհիվ ուժեղ կողմը կանգնի գաղափարական կողմի կողքին։ Ես գաղափարական կողմ տեսնում եմ Հայաստանին, ուժեղ կողմ տեսնում եմ քրիստոնեական ահռելի աշխարհը։ Շնորհակալ եմ, եւ արդեն խոսելով երկրորդ հարցի մասին, Ալեն, ասացեք, խնդրեմ, հասկանալի է, որ Եվրոպան վերջին 1 տարում, այսպես ասած, վերարժևորում է իր ուղերձները, արժեքները, ամբողջ քաղաքական համակարգը, եւ Վարդանը քիչ առաջ խոսեց այն մասին, որ իսկապես պատահական չէր Գերմանիայի խորհրդարանի հայոց ցեղասպանության բանաձևի ընդունումը, ոչ միայն բանաձևի ընդունումը, այլև թե ինչ շեշտադրումներով ընդունեց Գերմանիան այդ բանաձևը, մեղքի ինչ բաժին իր վրա վերցրեց եւ պատմական ինչ փաստեր ընդունեց։ Հաշվի առնելով նաև մահպետական մուսուլմանական բնակչության առատությունը Եվրոպայում, այսպես ասած, Եվրոպայում ոչ թե աչակողմյան կամ այսպես ասած ազգայնական, այլ ավելի շատ համաքրիստոնեական արժեքներ են վերբարձանում, այս համատեքստում Հայաստանը կարող է ունենալ որոշակի, այսպես ասած, պահ X, որից կարող է օգտվել։ Եվրոպական հանդուրժողականությունը ներկայիս դարաշրջանում հենց բուն Եվրոպայի համար
կարելի ասել ինչ-որ առումով հանգեցրել է նոր բնույթի սպառնալիքների հայտ գալուն։ Այսինքն նրանք այն աստիճան հանդուրժող էին իրենց երկիր թափանցող ամենատարբեր մշակույթի կրող, աշխարհ ընկալման կրող մարդկանց հետ, նկատմամբ, որ ստացվեց այնպես, որ վտանգը եկավ և տեղավորվեց նրանց երկրներում, նրանց կողքին, որի հետ նրանք չեն կարող ոչինչ անել մեծ հաշվով, և դարձան այդ մարդիկ դարձան նրանց քաղաքացիները, նույն հավասար իրավունքներով, նույն ազատություններով, նույն հումանիստական մոտեցումների կրմամբ, սակայն փիլիսոփայությունը սկսեց քայլ առ քայլ փոխվեց, և անվտանգության օրակարգը նրանց այսպես կոշտից վերածվեց փափուկի, որը դժվար է ֆիքսել։ Այսինքն տարական բան, նախ պետք է մի բան հստակեցնել, այստեղ խնդիրը մահմեդականության դեմ ուղված չի։ Եվրոպայում կան բազմաթիվ կան որոշ ազգեր, որոշ պետություններ, որտեղ մահմեդականության կշիռը որպես օրինապահ քաղաքացիներ հստակ ֆիքսվում է և ընդունելի է։ Այստեղ խնդիրը անվտանգության ընկալման և նոր սպառնալիքներին հակադրվելու մեջ է, և ինքնապահպանության մեջ է, եվրոպական արժեհամակարգի քաղաքական ընկալման պահպանության մեջ է։ Թերևս ենթադրում եմ, որ դա քրիստոնեական մոտեցումներն են, Պապը բնականաբար դրա արտացոլումն է, մենք որպես առաջին քրիստոնյա երկիր, որ այդ արժեքների կրողն ենք, այստեղ կարևոր դերակատարում կարող ենք ունենալ, ու կարծես Բունդեսթագի որոշումները նախորդ տարի տեղի ունեցող մի շարք եվրոպական երկրներում գործընթացներ, պետական մակարդակում գնահատականներ, կապված նաև ցեղասպանության հետ եւ այլն, դրա դրսևորման այս կամ այն կողմերն էին։ Ոչինչ Եվրոպայում հենց այնպես չի լինում, այսինքն եկել է մի փուլ, որ ամեն ինչ հասունացել է, և նրանք հասկանում են, որ այլևս անվտանգության փափուկ ընկալումը միգուցե չկարողանա բավարարել նրանց պահանջները, եթե պետք է որոշակի ինչ-որ մեխանիզմ, այդում նաև իրավական։ Եվ մի հարց, որը որ ես ձեզ այն կտամ Տիկին Ասլյան, ուղղակի մեր փորձագետին ասացեք, խնդրեմ, ինչպես է գնահատում փաստը, որ սկզբից Պապը ցանկանում էր անել տարածաշրջանային այց, բայց արդյունքում մենք ունենք այց Հայաստան երրորդը, դա որոշակի առումով ինչ-որ մի բան նշանակում է, թե դա ուղղակի այսպես ասած կառավարչական խնդիրներ են, որ գուցե չհամաձայնվեցին։ Ես վստահորեն ասեմ իմ պատկերացումը, որ դա միանշանակ է, շատ լուրջ ազդակ է, դա առնվազն, ինչպես Վարդանը նշեց, այն միլիարդ կրոնական կաթոլիկ կրոնական համայնքի ուղերձն է, նաև հայկական բնորանին իր արժեքային ընկալումներով, և այն, որ այդ թվում նաև ռեգիոնում Հայաստանը ունի կարևոր դերակատարում Եվրոպայի համար։ Միգուցե դա փափուկ, դա խմբագրված մոտեցումներով է ասում, բայց Հայաստանի կարևորության արձանագրումն է։ Երկրորդ բաղադրիչի վրա ես նաև կենտրոնանում, դա նաև մեր աշխատանքի շնորհիվ է, Հայաստանի դիվանագիտական կորպուսի որոշ սեգմենտների ակտիվ աշխատանքի շնորհիվ, և դա մի օրվա աշխատանքի մասին չի խոսքը, բնականաբար։ Դա շատ կարևոր հանգրվան է, երբ որ Պապը գալիս է այդպիսի երկրին, ինչպիսին Հայաստանն է, որ ունի բազմաթիվ պրոբլեմներ, և ապրում է այս ռեգիոնում, որտեղ որ ինքը ապրում է։ Մանավանդ, եթե հաշվարտենք, որ կա Վրաստան, որոնք ուղափառ կաթոլիկներ են, և որոնք, որ շատ ավելի, այսպես ասած, որոնց համար շատ ավելի սկզբունքային է Պապի այդ։ Ես անգամ այդ վերափոփոխությունը գոյություն ունեցող ծրագրի համարում եմ ծրագրված, որքան էլ դա, ասենք, զավեշտական մի քիչ չհնչի, մենք չգնենք, ասենք, կոնսպիրալոգիայի ոլորտը, այնուամենայնիվ, հա, դա իհարկե ծրագրված պետք է լիներ, որովհետև այդպիսի վրիպումներ չեն լինում, դա ուղղակի ցույց տվեց եւս մեկ անգամ, մցրեց այդ կոնտրաստը, եթե ցանկանայիք, ադսորպցիան, թե ինչ է իրենից ներկայացնում կաթոլիկ համայնքի համար եւ ընդհանրապես աշխարհի համար հայ ժողովուրդը որպես այդպիսին։ Չմոռանանք էլի, որ ժամանակին, երբ որ 1700-ամյակը մենք տոնում էինք, դուք ասեցիք Վրաստանը, օրինակ 1700-ամյակից մեր տոնելու 1 տարի առաջ վրացները հայտարարեցին, որ իրենք են տոնում իրենց քրիստոնեությունը ընդունելու 1700-ամյակը, եւ դրանից հետո որոշ ժամանակ անց ստացան այն ժամանակ Հովհան Պողոսի պատասխանը, որ խոսեք բաներից, որոնք ընդհանուր հայտնի շրջանակն է քրիստոնեից աշխարհում, մեղմ, բայց խոսուն ասող այս պապի եւ նախորդ պապի։ Դե վրացները ուղեցուներ, օրինակ վրացական քաղաքակրթության հաստատման 3000 ամյակ, այնպես չէ, խնդիր չկա, հիմա ուկրաինացիները հայտարարում են, որ իրենք 18000 տարվա քաղաքակրթություն են, դե դա իրանց խղճին թող մնա, իրանց գործը մենք նրանց դասատուները չենք, ոչ էլ մեր հարևաններին ունենք ինչ-որ բան ասելու։ Այսինքն եւ Հովհանես Պողոս II-րդ եւ Ֆրանցիսկոս Պապը վերջնական ստատուս տվեցին շարունակությունն է, եւ նաեւ կարգավիճակ տվեցին Հայաստանին, առաջին քրիստոնյա երկիրը, որը շատ կարեւոր է։
Եվրոպայի համար։ Ոչ միայն շատ կարևոր է, դա խոշորագույն անցումը, հավատացնում եմ ձեզ, որովհետև ինքը ունի իր բազմաթիվ դրսևորումները բոլոր հարթությունների վրա, քաղաքականից սկսած տնտեսականով ավարտած, որովհետև երբ որ դու փոխում ես պարադիգման, մոտեցման թեկուս եւ ընթացքի, այդ դեպքում պետք է հաշվի առնես, որ մնացած ամեն ինչը եւս փոփոխվելու է։ Մյուս կողմից ստացվում է, որ ամենախոշոր քրիստոնեական համայնքի առաջնորդը այս է կատարում ամենափոքր, եթե չեմ սխալվում, քրիստոնեական համայնքի երկիրը, կենտրոնը։ Այս կոնտեքստի մեջ ես կարծում եմ, որ դա կոնկրետ մատնանշում է կամ այսպես ուղղորդում մյուս քրիստոնեական առաջնորդներին, որ հետևեն Պապի օրինակին, այսինքն անգամ վրաց հոգևոր առաջնորդին չի խանգարի նման ուխտագնացություն նախաձեռնել առաջիկայում, եւ ռուս ուղափար եկեղեցու հոգևոր առաջնորդին, որովհետեւ դրա մեջ ոչ միայն խորհրդանշական տար կա, դրա մեջ այդ հստակ մոտեցումը կա, որ այլաբանորեն ասենք, Հիսուսը ցույց էր տալիս իր խոնարհության դասերը տարբեր եղանակներով աշակերտներին, այսօր խոնարհվելու պահն է, ոչ թե կռվելու։ Այսօր քրիստոնեական առաջնորդները պետք է խոնարհության ուղին ընտրեն, ոչ թե միմյանց հանդեպ, չգիտեմ, իրար ինչ-որ բան ապացուցելու։ Եկտիկին Ասարյանը ունի հատուկ կարծիք կապված Հռոմի Պապի այցի հետ, որն է բնականաբար այս այցը ծրագրված էր, որի համար կարծում եմ խթան հանդիսացավ մերձավոր արևելքում տեղի ունեցող գործողությունները, այսինքն դա գաղտնիք չէ, որ թե նպատակը այդ գործողությունների ինչն է, որը կազմակերպել է եւ ղեկավարում է Թուրքիան, բայց եւ հենց դա հաշվի առնելով իմ կարծիքն է, որ եւ համոզված եմ, որ Հռոմի Պապը առանց աստվածային խորհրդի չէր կարող, կարող էր, բայց նաև այստեղ գոյություն ունի աստվածային խորհուրդը եւ Աստծո կամքը։ Ես այդպես եմ գտնում եւ համոզված եղեք, որ այո, այստեղ այդ այցը կատարվել է Աստծո կամքով։ Շնորհակալ եմ, Տիկին Ասրյան, պարոնեք, շնորհակալ եմ ձեր վերլուծությունների համար, սիրելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ Հռոմի Պապ Ֆրանցիսկոս առաջինի այցի վերաբերյալ մենք խոսում ենք Հանրային Խորհրդի Պատմական Ազգային Արժեքների Ենթահանձնաժողովի նախագահ արվեստագետ Ջասմին Ասրյանի, քաղաքագետ Ալեն Ղևոնդյանի, կրոնագետ փիլիսոփա Վարդան Խաչատրյանի եւ աստվածաբան PR խորհրդատու Հայկ Կիրակոսյանի հետ մեր զրուցակիցները համերաշխ են կարծիքով, որ Հռոմի Պապի այս այցը խիստ ներկայացուցչական է եւ ընդգծում է հատկապես Հայաստանի բացառիկ դերը տարածաշրջանի եւ համաեվրոպական քրիստոնեական համայնքի համար, նախառաջինը հստակ ընտրելով վերնագիր, այ ուխտագնացություն առաջի քրիստոնյա երկիր, նա շտկում է կամ վավերացնում է Հայաստանի կարգավիճակը, երկրորդը դա Հայաստանի ընդգծում է Հայաստանի ներկայացվածությունը ամբողջ տարածաշրջանում, ազգ, որը որ այսպես ասած ցանցային համայնքներ ունի ամբողջ միջին եւ մերձավոր արևելքում, եւ երրորդը տալիս է նաեւ թե որքան կարեւոր է Հայաստանը ամբողջ համաեվրոպական քրիստոնեական համակարգի համար։ Առաջին քրիստոնյա երկիր։